Այո, միացավ եւս մեկ անգամ։ Եվս մեկ անգամ ներողություն եմ խնդրում, այսօր կարծես ինձանից անկախ դժվարությունները մի հայտ գալիս, նախ մեր միկրոֆոնը փչացավ եթերի ընթացքում, երկրորդը հոսանքը անջատվեց, բայց սա այստեղ նաև դաս կա, որովհետև իմ մոտեցումը նման խնդիրներին հետևյալն է, որ մենք համառությամբ պիտի հաղթահարենք դժվարությունները ու պարկասյուն հնարավորությունները թույլ են տալիս մեկ ուրիշ միկրոֆոն միացնելու կամ մեկ ուրիշ ինտերնետ միացնելու, եւ մենք շարունակում ենք մեր ծառայությունը պարկաս։ Հիմա ավարտեմ այս հարցի պատասխանը էսթետիկ միջամտությունների հարցում, ասեցի ինչն է ընդունելի, ինչը չի ընդունելի, բայց կա նաեւ սահմանափակում, օրինակ Աստվածաշունչը դեմ է դաջվածքներին։ Հիմա եթե Աստվածաշունչը հստակ չի նշում մազերը ներկելու, չներկելու մասին, հագուստի տեսակի մասին, խոսում է պարկեշտության մասին, ուրեմն դաջվածքները շատ մոդայիկ են, բայց կարծում եմ դրանք երբեք էլ չեն մտնի քրիստոնյաների կենսակետ, որովհետև դաջվածքների մասին հատուկ նշում կա Աստվածաշնչում։ Օրինակ, ինչպես հին կտակարանից սննդային հարցերը, ինչ ուտել, ինչ չուտել, ինչ միս ուտել, որ միսն է անմաքուր, որ միսն է մաքուր, եկան եւ նոր կտակարանում բնականաբար քննարկվեց այս հարցը, եւ հարցի քննարկումից հետո ասացին, ցանկացած միս կարող եք ուտել, բայց արյունով միսը չեք կարող ուտել, եւ արյունով սթեյքները ինչքան էլ մոդայիկ դառնան, ինձ համար դրանք անընդունելի են, որտեղ Աստված եւ նոր կտակարանը ասում է, որ արյունով սթեյք, արյունով միս, սթեյք չի ասում իհարկե, միսը իր արյունով չուտեք, այս սահմանափակումը կա։ Այդպես էլ դաջվածքների պարագայում դաջվածքները իրենք իրենց մեջ հեթանոսական պաշտամունքի տարրեր ունեն, եւ եթե անգամ մարդը, չգիտեմ, խաչ է դաջում կամ մեկ ուրիշ քրիստոնեական աստվածաշնչյան խոսք է դաջված կանում իր վրա, կամ մեկ այլ կերպ է օգտագործում դաջվածքները, ինձ թվում է սա անընդունելի է, եւ երբեք էլ դա չի դառնա մոդայի ընդունելի դրսևորում։ Կարծում եմ այսքանը այս թեմայով բավարար է, եւ անցնենք առաջ։ Անին է հարցնում, թակավորած, որ թակավորած գրած չի 5-րդ գլխի 6-8 խոսքերը, երբ առաջին թակավորածնա, դեմ դավթի մասինա, երկրորդ թակավորած կարանի, եկեք բացենք, բայց ամեն դեպքում, քանի որ գրածա, կարդանք, եւ թակավորն իր մարդկանցով գնաց Երուսաղեմ այդ երկրում բնակվող հեբուսացիների դեմ, եւ խոսեցին Դավթի հետ եւ ասեցին, չես մտնի այստեղ, քեզ հենց քույրերն ու կահերը կհեռացնեն, մտածելով թե Դավիթը չի կարողանա մտնել այդտեղ, բայց Դավիթը վերցրեց Սիոնի բերդը, սա Դավթի քաղաքն է, եւ Դավիթն այդ օրն ասաց, ով կոտորի հեբուսացիներին եւ հասնի ջրանցքին, թող նա քույրերին ու կահերին էլ կոտորի, որոնք ատելի են Դավթի համար, դրա համար էլ ասում են քույրն ու կահը չպետք է մտնեն Տիրոջ տունը։ Արդյոք կահերն ու քույրերը մարմնավորապես քույրեր ու կահերին է վերաբերվում, թե հոգևոր։ Այստեղ կարծում եմ, որ ավելի շատ ոչ մարմնավոր եւ ոչ հոգեբոր, այլ տվյալ քաղաքի քույրերին ու կահերին էր վերաբերվում, որովհետեւ իրենք ծաղրում էին Դավթին, ասում են, դու այնքան թույլ մարդ ես, մենք քեզանից չենք վախում, մեր քաղաքի կաղերն ու կույրերն էլ քեզ կարող են հաղթել, եւ սա ծաղրանք էր, եւ Դավթի բարգությունը տվյալ դեպքում կույրի ու կաղի հանդեպ այդ քաղաքի կույրերն ու կաղերն էին։ Իսկ Աստվածաշնչյան սահմանափակումը, որ Տիրոջը
պաշտամունք մատուցողների մեջ, ծառայողների մեջ գույրուկ աղջ պիտի լիներ, ղևտացիներին ուղված այս սահմանափակումը, որ կար, արդեն մենք հոգևոր առումով պիտի հասկանանք, որովհետև նոր կտակարանում մարմնավոր արատների, ֆիզիկական արատների հանդեպ աստծո մոտեցումը այլ է, այսինքն եթե այն ժամանակ գույր և կաղ քահանաներ չպիտի լինեին կամ ղևտացիներ չպիտի լինեին, իրենց խնամում էին, իրենց պահում էին, իրենց որոշակի ռոճիկ էին հատկացնում, բայց իրենք տիրոջ տան մեջ մտնելու իրավունք չունեին տիրոջը պաշտամունք մատուցելու, ասա հասկանում ենք ոգևորապես նոր կտակարանում, որ իրականում գույրն ու կաղը Տեր Հիսուսը բացատրում էր կուրության մասին, ասում էր հոգևոր կուրությունն է վատ, քան թե ֆիզիկական կուրությունը։ Եվ եթե որևէ ծառայող հոգևոր կյանքում կույր է կամ կաղում է հոգևոր կյանքը, և ինքը պաշտամունք է մատուցում, ինքը մյուսներին օրինակ է լինում, Տեր Հիսուսը հստակ ասեց՝ կույրը կույրին առաջնորդի, երկուսն էլ անդունդը կգնան, երկուսն էլ կկործանվեն։ Դրա համար պիտի ուշադրի լինեք, ովքեր են ձեզ առաջնորդում, սա շատ կարևոր է։ Կույր ու կաղը քեզ իրավունք չունի առաջնորդելու, և սա ֆիզիկական կուրության և կաղ լինելու մասին չի խոսքը, այլ հոգևոր կուրության։ Այսօր շատ առաջնորդներ կան, որոնք ոգևորում են մարդկանց, որոնք այսպես իրենց հոգևոր կուրությունը դրսևորում են հենց նրանով, որ Աստծո խոսքի հիմքի վրա չի իրենց առաջնորդությունը, և իրենց կյանքը այնպիսի մի կյանք չի, որ Պողոս առաքյալի պես կարողանան ասեն՝ ինձ նմանվող եղեք, ինչպես ես Քրիստոսին։ Եվ երբ որ Աստված իր խոսքի մեջ ասում է ձեր առաջնորդներին մտիկ արեք, ձեր առաջնորդներին նայեք, որ ձեզ հավատքի օրինակ են, նման մարդիկ չեն կարող ասել՝ ես հավատքի օրինակ եմ։ Նման մարդիկ կարան ասեն, օրինակ, ես հարուստ լինելու օրինակ եմ, ես հաջողակ կյանքի օրինակ եմ, չգիտեմ, իմ մեքենային նայեք, չեն կարա ասեն ինձ նայեք, նայեք իմ սրբությանը, նայեք իմ նվիրման, նայեք իմ տիրոջ համար դրած կյանքին, չէ, իրանք կարան ասեն իմ տանը նայեք, իմ մեքենային նայեք, իմ հագնվածքին նայեք, բայց երբեք չեն կարա ասեն ինձ նայեք, իմ բնավորությանը նման։ Եվ զգույշ եղեք այս հոգևոր կաղերից ու գույրերից։ Հաջորդ հարցը Ռուզաննան է տալիս մեր եկեղեցու աշակերտական խմբերից. Ինչպես ճիշտ խմել հաղորդության գինին, մեր տիրոջ արյունը, երբ ընդունում ես տիրոջ արյունը գինին, պետք է նույն բաժակից խմեն եկեղեցու բոլոր անդամները, թե յուրաքանչյուրի համար գինին լցվում է առանձին բաժակներով։ Տեր Հիսուսը, երբ որ 12 աշակերտների հետ էր, նույն բաժակից դա արեց, բայց ես չեմ կարծում, և Պողոս առաքյալը խոսում է սրա մասին, և գործ կառաքելությունում ենք տեսնում, որ եկեղեցին, ասենք, մեկ օրում 3000-ով ավելացավ, և իրանք հաղորդության պաշտամունք էին անում, ես չեմ կարծում, դա վերցնենք միայն 3000-ը, հասարակ հաշվարկ, որ մեկ բաժակից 3000-ը խմում է։ Ես չեմ, ուստի չեմ կարծում, համոզված եմ, որ մեկ բաժակից չէին խմում 3000, որովհետև այդ հաղորդության պաշտամունքը օրեր կարող էր տևել, ինքներդ վերցրեք ու հաշվար կարեք, իսկ եկեղեցին եթե 10000-ը, այսինքն մենք հասկանում ենք, որ խնդիրը այստեղ մեկ բաժակից խմել չխմելը չէ, խնդիրը ընդհանրապես մենք չպիտի շեշտադրենք տակին դրսևորումները ծեսը, որն է ճիշտ ծեսը, հաղորդությանը արտակին կարևորություն տալը մեզ կտանի մոլորության, մենք կկործնենք հոգևորի մասը, և ճիշտը նկարագրվում է, ճիշտ մոտեցումը նկարագրվում է առաջին Կորինթացից 11-րդ գլխում, որտեղ երբեք ու երբեք նույն բաժակից խմելու մասին խոսք չկա, որտեղ Պողոս առաքյալը արդեն ոչ թե 12 կամ չգիտեմ մի քանի տասնյակ մարդկանց էր խոսում, այլ հարյուրավոր մարդկանց կամ հազարավոր մարդկանցից կազմված եկեղեցիներին էր խոսում, և խորհուրդը հետևյալն էր, անարժանաբար մի մոտեցեք տիրոջ մարմնին և տիրոջ արյանը, ով անարժանաբար մոտենա այդ հաղորդության հացն ու գինին իր կյանքի համար, իր մարմնի համար պատիժ է լինել, ենտեղ հստակ գրված է, ցավ
հիվանդություն եւ անգամ մահ կարող է լինել, եթե դու այդ սուրբ հաղորդությանը անսուրբ կերպով մոտենաս, իսկ անսուրբը հետեւյալն է՝ դու քո խիղճը պիտի մաքուր լինի Տիրոջ առջ։ Եբրայեցի թղթում գրված ասում՝ մոտեցեք չար խրսմը տանկից մաքրված քո խիղճը քեզ չպիտի տանջի ինչ որ հարցում։ Գիտեք, երբ ա խիղճը մաքուր, դու կարող ես անգամ սայթաքել, բայց քո խիղճը մաքուր լինի։ Դու մեղք գործելուց հետո, ասենք բարկացար, դու կարող ես կանգնել ու Տիրոջ ասել. Տեր, կարողա կողքից մարդիկ տեսնում են իմ տկարությունը, որ ես բարկությունս չեմ կարող զսպեմ, բայց դու գիտես, որ ես իմ բարկության հարցում պայքարի մեջ եմ, ես ուզում եմ այս վատ գծից ազատվել։ Քո խիղճը մաքուր է, թեև ծանր է, երբ որ սայթաքում ես, Տերը ասում է, արդարը 7 անգամ էլ ընկնի, ես նրան կբարձրացնեմ։ Ասում է Հովհաննեսը Քրիստոսի արյան մասին է խոսում, ասում է նրա արյունը սրբում է ձեզ ամեն մեղքից, երբ որ դուք խոստովանում եք, եւ անգամ սա առաջին Հովհաննու առաջին գլուխն է, երկրորդ գլուխը սկսվում է այսպես, այս ամենը ձեզ ասում եմ, որ մեղք չգործեք, բայց եթե գործեք էլ, Տերը քավությունն է, Քրիստոս քավությունն է մեր մեղքերի համար։ Նման մարդկանց կյանքում, ովքեր որ մեղքի հանդեպ ունեն այսպես պատերազմական տրամադրվածություն, ես պիտի հաղթեմ, Տեր օգնիր, քո շնորհք ուղարկիր, որ ես հաղթեմ այս մեղքին։ Նման մարդկանց կյանքում իրենց խիղճը մաքուր է, եւ նման մարդիկ հաղորդություն կարող են ընդունել առանց որևէ վախի։ Իսկ այն մարդիկ, ովքեր ասում են, դե արդար չկա, մեկն էլ չկա Աստվածաշնչյան մեջ բերում ասա, բոլորն էլ մեղք են գործում, ես էլ եմ գործում, քո շնորհքին եմ հուսացած, բայց որոշում չկա այդ մեղքից հրաժարվելու, այս մարդիկ, երբ որ հաղորդություն են ընդունում, իրենք իրենց դատավճիռն են ընդունում, իրենք Քրիստոսի խաչը ոտնատակ են տալիս, երբ որ արդարացնում են իրենց մեղքը, երբ որ սիրում են մեղքը կամ ծածկում են մեղքը, գաղտնի մեղքի կյանքում են եւ չեն բերում Տիրոջ լույսի մեջ, հոստովանում ու ապաշխարում ու հեռանում այդ մեղքից։ Ահա հոգեոր մասը ավելի կարևոր է, քան թե մեկ բաժակից թե 1000 բաժակից խմելը։ Եվ մենք ունենք Աստվածաշնչյան հստակ օրինակներ։ Հնարավոր չի 1000 անդամ ունեցող եկեղեցում եւ անգամ հարյուրավոր անդամներ ունեցող եկեղեցում մեկ բաժակից խմել հաղորդություն։ 12 աշակերտով այո, հնարավոր։ Եվ սա բացարձակապես կարևոր չի։ Հաջորդ հարցը հոբի գրքից, եթե ոսկու կտորի հետ հողի պես վարվես, ոփիրի ոսկու հետ էլ հեղեղատների քարերի նման, այն ժամանակ ամենակարողը կլինի քո ոսկու կտորն ու քո փայլուն արծաթը։ Ինչ է այս հատվածը սովորացնում ես։ Դարապես հոբի գրքի մեջ, ես ասեմ ընդհանուր առմամբ սա է, ասում արծաթասիրությունից հեռու մնա, հարստության մի ձգտի եւ Տերը կլինի քո փափագը, մոտավորապես Տեր Հիսուսը այս նույն բաններ ասում, երբ որ ասում էր, որտեղ ձեր գանձերն են, այնտեղ ձեր սիրտն է, ձեր գանձերը երկնքում դիսեք, ձեր գանձերը, ձեր ունեցած ունեցվածքը, գումարը վերածեք երկնային գանձերի։ Բայց հոբի գրքի մասին, երբ որ խոսում ենք, մի կարևոր բան կա, պիտի մենք ուշադիր լինենք, ով է խոսում։ Եկեք տեսնենք, ով է խոսում այս դեպքում։ Մի փոքր հետ գնանք։ Եղիապաս թեմանացին պատասխանեց, եղիապաս թեմանացին խորհուրդներ է տալիս հոբին։ Դարապես ուշադիր եղեք, որովհետև տեսեք ով է հեղինակը։ Աստվածաշնչի ամեն խոսք չի, որ գրված է եւ ճշմարտություն է, իհարկե այստեղ շատ լավ խորհուրդ կա, ոչ մի աստվածաշնչին հակասող բան չկա, բայց հոբի ընկերների խորհուրդները որպես աստծո խոսք չի կարելի ընդունել։ Այսինքն դուք կարող եք հոբի գրքից մեջբերում անել, չնայելով թե ով է խոսում,
Եվ ընկնել մոլորության մեջ, որովհետև դա Աստծո խոսքը չի, թեև գրված Աստվածաշնչում, որովհետև հետագայում Աստված հոբի ընկերներին ասում է՝ գնացեք, դուք շատ սխալ բաներ խոսեցիք, չի ասում ամեն ինչ, որ խոսեցիք սխալ էր, ասում է՝ շատ սխալ բաներ խոսեցիք, և ես իրականում ձեզ պիտի պատժեմ, բայց գնացեք հոբին, խնդրեք, որ ձեզ համար աղոթի, որպեսզի ես ներեմ ձեզ։ Հիմա կարևոր է հասկանալ, ով է խոսում։ Եվ երբ որ խոսում են հոբի ընկերները, իրանք շատ ճիշտ բաներ էլ ասեցին, որոնք Աստվածաշնչյան, ոնց որ ես հատվածը, Աստվածաշնչյան մյուս հատվածներով հաստատվում են, բայց խոսեցին նաև սխալ բաներ։ Հիմա ինչ եմ ուզում այս հարցից օգտվելով զգուշացնել յուրաքանչյուրիս, որ այն փաստը, որ տվյալ նախադասությունը գրված է Աստվածաշնչում, դա դեռ չի նշանակում, որ այն ճշմարտություն է։ Մենք պիտի հասկանանք համատեքստը, հեղինակը, ով է, հետո Աստված ինչպես վերաբերվեց իր ասածներին։ Կարծում եմ հստակ ու պարզ սկզբունք է, որ եթե մենք կիրառենք, շատ ավելի ապահով կլինենք։ Երրորդ հարցը. եթե աշխարհի մարդը օրհնում է հավատացյալի, ապա դա անդունելի է Տիրոջը, այսինքն օրհնվում է հավատացյալը, միայն թե միայն հավատացյալի օրհնությունն է ընդունում Տերն ու օրհնում։ Եթե խոսքի օրհնության մասին է, իհարկե ցանկացած օրհնություն էլ դրական է, դա չի նշանակում, որ թե աշխարհի մարդու, թե հավատացյալի բոլոր օրհնությունները իրականանում են։ Ոչ, օրհնելը լավ է, բայց օրհնողն Աստված է։ Հիմա հավատացյալը կարա օրհնի մեկին, որին Աստված չի օրհնում։ Աշխարհի մարդը կարա օրհնի մեկին, որին Աստված օրհնում է։ Այսինքն, այստեղ Աստծո կամքին համահունչ օրհնությունն է կարևոր։ Մեր օրհնությունից չի կախված։ Այո, Աստված մեզ տվել է, և ես առանձին պատգամ կպատրաստեմ խոսքի իշխանության մասին, Աստված մեզ տվել է իշխանություն օրհնելու և նաև անիծելու։ Եվ կտեսնենք դա, և Պողոս Առաքյալը օրինակ անիծում է, նզովում է բոլոր այն մարդկանց, ովքեր սխալ ավետարան են բերում եկեղեցիներ, որտեղ դրա պատճառով մարդիկ հավատացյալները դժոխք են գնում։ Իհարկե, ևս մեկ սուտ ավետարան կա, որ ասում է հավատացյալը Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունած է, չի կարա դժոխք գնա, բայց կարդացեք Պողոս Առաքյալի թղթերը ամբողջությամբ, և ոչ միայն Պողոս Առաքյալի, այլ բոլոր հովվական թղթերը, որ կան Աստվածաշնչում, եկեղեցիներին ուղված թղթերը, այնտեղ զգուշացում է հավատացյալներին, որպեսզի չշեղվեն ճշմարտության ճանապարհից, որովհետև կկործանվեն, նավաբեկություն կլինի իրենց կյանքում, հավատքի նավաբեկություն, կկործանվեն։ Ես թեմա ունեմ այսօր պատրաստած, հարցերից մեկը սրա մասին է, հույս ունեմ կհասնեմ այդ հարցին, բայց ամեն դեպքում ուշադիր լինենք, օրհնելը մենք կարող ենք օրհնել, բայց Աստված ոչ թե նայում է հավատացյալը օրհնում, թե անհավատ ընդունի նրանը, թե չընդունի, այլ նայում է այդ օրհնությունը իր խոսքի սկզբունքներին համահունչ է, թե ոչ։ Եթե այո ընդունում է, եթե ոչ, ուրեմն ոչ, անգամ հավատացյալի օրհնությունը կարող է մերժվել։ Քրիստինեն է հարցնում, առաջին մնացորդած 1-ից 9 գլուխները հիմնականում անունների ցուցակ է, երբ Դավիթ թագավորը ծառաների ցուցակ, Դավիթ թագավորի ծառաների ցուցակ, այլ գրքեր, ես կավելացնեմ նաև թվոց գիրքը, ստիպելով եմ կարդում ինձ, արդյոք սա սխալ է, ինչպես վարվել։ Ես կարծում եմ, որ ստիպելով կարդալը սխալ չի, և այդ թվարկումները անցնելը նույնպես սխալ չի։ Բայց եթե դուք անցնեք ու չկարդաք, այսինքն եթե մեկ անգամ կարդացել եք, կարող եք անունները անցնել, բայց եթե չեք կարդացել, ինչ գիտեք, այնտեղ կարող է այդ անունների թվարկման մեջ մի կարևոր Աստվածաշնչյան դաս կա, և դուք բաց թողնեք դա։ Հիմա ես գիտեմ, որ առանց որոշակի գրքեր կան, որ առանց մեկնաբանության շատ դժվար է, դրա համար մենք, ևս մեկ անգամ հայտարարեմ սա, դրա համար մենք Երևանում ծառայություններ ենք սկսել չորեքշաբթի օրերին, և մենք ծառայությունները ամբողջությամբ նվիրել ենք Աստվածաշնչի ուսումնասիրությանը, մենք ծննդոցն ենք սկսել 4
շաբաթ 4 հանդիպում ծննդոցին նվիրված լինելու, հետո նաև կհասնենք թվոց գրքին և թվոցի մեջ նաև կանդրադառնանք այս թվարկումների կարևորությանը։ Ես կարծում եմ, որ գոնե մեկ անգամ պիտի կարդաք։ Իսկ ընդհանրապես ես բոլոր անգամներն էլ կարդում եմ, որովհետև եթե խոսքը վերաբերվում է հոգևոր գանձերին, ապա շատ գանձեր կան Աստվածաշնչում, որ առաջին անգամից չենք կարողանում բացահայտենք, եւ Տերը մեր հասունացման հետ մեկտեղ մեզ այնտեղ Աստվածաշնչի մեջ նոր բաներ է ցույց տալիս, եւ այդ թվարկումների մեջ էլ եթե փնտրենք, կգտնենք գանձեր եւ մեր Աստվածաշնչյան դպրոց կոչվող հանդիպումները հենց սրա համար են, որպեսզի օգնեն ձեզ։ Մարինեն է հաջորդ հարցը տալիս, Մաթեոսի ավետարան 3-րդ գլուխ 7-ից 9 խոսքերը. Երբ Հովանեսը տեսավ, որ փարիսեցիներից ու շատերից շատ սադուկեցիներից շատերը եկել են իր մոտ մկրտությունը տեսնելու, նրանց ասեց. «Իժի ծնունդներ, ով ձեզ զգուշացրեց փախչել գալիք բարկությունից, արդ ապաշխարության արժանի պտուղ տվեք և մի փորձեք ինքներդ ձեզ ասել, մենք որպես հայր ունենք Աբրահամին, որովհետև ասում եմ ձեզ, որ Աստված Աբրահամի համար կարող է նաև այս քարերից որդիներ ստեղծել. Ով սովորեցրեց ձեզ փախչել գալիք բարկությունից, արտահայտությունը ինչ է նշանակում»։ Դա նշանակում է հետևյալը։ Այսօրվա շատ հավատացյալներին վերաբերող խոսքեր. «Այն, որ դուք եկեղեցի եք գնում, այն, որ դուք քրիստոնյա եք, այն, որ դուք, չգիտեմ, աստվածաշունչ եք կարդում, այն, որ դուք ձեզ հավատացյալ եք կոչում, դեռ չի նշանակում, որ դուք բարկությունից կարող եք փախնել»։ Աստծո բարկությունը իրական է և Աստված պատժելու է բոլոր այն մարդկանց, ովքեր անիրավությունը ճշմարտությունից վերդասեցին։ Եվ սա երևում է ոչ թե մեր սրտի մեջ ունեցած հավատքով, սա երևում է մեր գործերով։ Աստվածաշնչում երբեք չեք տեսնի այս խոսքերը. Աստված դատելու է մարդկանց ըստ նրանց ունեցած հավատքի։ Երբեք այսպիսի նախադասություն չեք գտնի, բայց բազմաթիվ անգամ կգտնեք այս նախադասությունը Աստվածաշնչում. Աստված դատելու է մարդկանց ըստ իրենց գործերի։ Հիշենք սա, Աստված մարդկանց դատելու է ըստ իրենց գործերի, և ոչ ոք չի կարող սրան հակառակվել, որովհետև ոչ մի տեղ չկա գրած Աստված դատելու է մարդկանց ըստ իրենց հավատքի։ Հիմա գալիս ենք առաջ և ասում ենք, Աստված ասում է, մարդիկ փրկվելու են ըստ իրենց հավատքի, գործերով չկա փրկություն։ Բայց փրկված մարդիկ չփրկված մարդկանցից տարբերվում են իրենց գործերով։ Հովանեսն ասում է, «Մի խաբվեք», ասելով, թե Աբրահամը հայր ունեք և դուք փրկված եք, «Նայեք ձեր պտուղներին, նայեք ձեր արդյունքին, նայեք ձեր կյանքի գործերին, ապաշխարել եք, կփրկվեք, ապաշխարել եք, կունենաք ապաշխարության պտուղներ, ձեր կյանքը կփոխվի, ձեր կյանքը կբնորոշվի սրբություն բառով»։ Նոր կտակարանում է դա գրված, առանց սրբության ոչ ոք աստծուն չի տեսնի։ Իսկ եթե չեք ապաշխարել, մի կարծեք, թե եկեղեցի գնալով կամ տիրոջը ծառայելով փրկվելու եք, մի կարծեք, թե բարի գործերով փրկվելու եք, չկա գործերով փրկություն։ Հավատք Աստծո խոսքի հանդեպ, եթե հավատում ես նրա խոսքին, քո հավատքի ապացույցը, Ռոմեացի 10-րդ գլուխն էլ ասա ասում, Հակոբոսն էլ ասա ասում, Ռոմեացի 10-րդ գլուխը ընդհանրապես այդ տիրոջ անունը կանչողների մասին է խոսում, բայց ասում է, եթե չկա հնազանդություն, Իսրայելն էլ հավատաց, բայց չհնազանդվեց։ Եբրայեցի թուղթը հրաշալի կերպով 3-րդ, 4-րդ գլուխները բացատրում ասա, հավատացին, բայց չհնազանդվեցին, հավատացին, բայց անապատում իրենց հավատքը կորցրեցին։ Հիմա եթե դու հավատացիր, բայց հետո կորցրեցիր հավատքդ, ի՞նչ ա լինելու քեզ հետ։ Իհարկե, քանի որ փրկությունով ա
Քանի որ հավատքով է փրկությունը, եթե դու հավատքդ կորցնես փրկությունը, ça շատ պարզ է Տեր Հիսուս ասում հաղթողի անունը չեմ չնջի կյանքի գրքից։ Պարզից էլ պարզ։ Ընդամենը կան մոլորեսնողներ, որոնք ուզում են մարդը մեղքի կյանքով ապրի և գնա երկինք։ Անհնարին է։ Հուդա առաքյալը մատնի չէ, մյուսը, ում գիրքը, ում թուղթը կա աստվածաշնչում, ասում է, այս մարդիկ աստծո շնորհքը անառակության ծածկոց են դարձրել։ Ասում են, մենք շնորհքի տակ ենք, ինչ գործենք աստված կների։ Շնորհքը անառակության ծածկոց չէ, շնորհքը զորություն է Տիրոջից, որ գալիս է և շատ մեղքերից մարդուն տանում է դեպի արդարության կյանք։ Սա Ռոմեացի ստատում է գրված։ Հաջորդ հարցը. Աստվածաշնչում Ադամի և Եվայի զավակներ որպես Կայեն ու Աբելն էին, Աբելը ում հետ ամուսնացավ, որ շարունակվեց մարդկությունը։ Բնականաբար Ադամն ու Եվան շատ երեխաներ են ունեցել, և Աստվածաշունչը խոսում է սրա մասին, որ մեկ արյունից է, Նոր կտակարանում է գրված, մեկ արյունից Աստված ստեղծեց մարդկությունը, ուղղակի Աստված Աստվածաշնչում արդեն խոսեցի, կարևորագույն փաստերն է գրել, և երևի երբեք մտքով չէր անցնի Աստծո, որ մենք նման հարց կտանք, բնականաբար, եթե Ադամն ու Եվան են միայն եղել, ում հետ պիտի ամուսնանար, Ադամի ու Եվայի մյուս երեխաների հետ։ Եվ եթե Աբելի ու Կայանի պատմություն ուշադիր կարդաք, իրենք այդ Աստված այսպես ժամանակագրական կերպով չի ասում, այսքան տարի անցավ, Կայանը սպանեց Աբելի։ Բայց մենք հասկանում ենք, որ սպանելուց հետո քաղաքներ կային, այդ մարդկությունը շատացել էր, և հարյուրավոր տարիներ էին անցել, և Ադամի ու Եվայի զավակները լցրել էին երկիրը։ Եվ Աստվածաշունչը պատասխանում է այս հարցում, մեկ արյունից, մեկ արյունից, այն ժամանակ այլ տարբերակ չկա։ Հիմա հաջորդ հարցը, դեռ նոր քայլեր էի անում հավատքի կյանքում, երբ լսեցի մի կնոջ վկայություն, կարծեմ Աննտատյանը, ով մահացել էր և հետո նորից կենդանացել, բազմության առաջացույց էր տալիս իր փաստաթղթերը, որպես ապացույց իր հիվանդության, մահվան և պատմում էր երկնքի մասին, թե ինչեր է տեսել, բայց Պողոս Առաքյալն ասում է, որ կարելի չէ մարդը տեսնի երկնքի մասին։ Կինը արդյոք ճիշտ էր խոսում։ Պողոս Առաքյալը չի ասում, հնարավոր չի տեսնի, որովհետև ինքը տեսել էր, ասում էր, որ այնտեղ բաներ կա, որ արժան չի, որ ձեզ ասեմ, այսինքն պետք չի, որ դուք իմանաք։ Հիմա ես անձամբ ներկա եմ եղել այդ հավաքույթին, որտեղ Տատյանան խոսում էր իր մահանալու և հրաշքով երրորդ օրը վերակենդանանալու մասին, և նմանատիպ շատ տեսանյութեր կան ինտերնետում, իմ մոտեցումը հետևյալն է։ Ինչ որ պետք է մեզ փրկվելու համար, Աստված արդեն գրել է Աստվածաշնչում։ Եթե մարդը վկայություն է տալիս, որ իր հետ այդպիսի բան է տեղի ունեցել, մենք ընդունում ենք այդ վկայությունը։ Բայց ինչը նա պատմում է երկնքի մասին, մենք կարող ենք ընդունել, կարող ենք չընդունել։ Ինչու եմ սա ասում, որովհետև դա չի կարող բացարձակ ճշմարտություն լինել։ Նման մարդկանց վկայությունների մեջ հակասություններ կա։ Չգիտեմ, անուններ չեմ ուզում տամ, բայց շատ տարածված տեսանյութեր կան, որ մարդիկ մի քանի անգամ երկնքում են եղել և հերթականությամբ պատմում են ինչա։ Եթե դնենք իրենց նկարագրությունը երկնքի, ասենք 10 մարդ վերցնենք, ով հավատացել է եղել, մահացել է, հետո եկել է ու պատմում է, իրենց պատմածի մեջ հակասություններ կան, և մենք իրավունք չունենք իրենց պատմածի վրա հավատք կառուցել։ Մենք հավատքը կառուցում ենք Աստծո խոսքի վրա։ Հնարավոր է տեսած լինեն, հնարավոր է։ Հնարավոր է իրենց մարդկային երևակայությունը խառնած լինեն, հնարավոր է։ Դրա համար զգուշացեք նման տեսանյութերից, չենք մերժում, չենք ասում դա սուտ է, որովհետև ես անձամբ եղել եմ և տեսել եմ այդ ամեն ինչը, փաստաթղթերն էլ, և սա շատ հայտնի դեպք է, և այդ կինը չի ստում, այլ եկեղեցիներով պտտվում է և Աստծո փառքն է վկայում։
հետո վկայի, որ մարդկանց դեպի Տերը դարձնի, բայց հավատքը ոչ թե Տատյանայի վկայության հանդեպ պիտի լինի, այլ Աստծո խոսքի հանդեպ պիտի լինի։ Եվ չպիտի մենք ասենք, որ ինքը ամեն ինչ ճիշտ էր ասում, այն մյուսը սխալ էր ասում, մենք եկեք զգուշանանք նման տեսանյութից։ Միևնույն ժամանակ չմերժելով, բայց չընդունելով որպես անսխալական խոսք։ Եվ մյուս հարցը, այս ժամանակներում հաճախ շատ ընտանիքներ երեխաներ չունենալու հետևանքով դիմում են ժամանակակից բժշկական միջամտությունների, արդյոք ընդունելու է Աստծո կողմից այս հանգամանք։ Բժշկությունը Աստծո կողմից միանշանակ ընդունելի է, եւ սա բժշկության մաս է կազմում, եւ եթե մենք ասենք ընդունելի չի, շատ այլ բժշկական միջամտություններ կան, օրինակ ատամը սարքելը։ Ես միշտ ասում եմ, եթե դուք մերժում եք դեղորայքը, փորձեք առանց ցավազրկելու ձեր ատամները սարքել եւ կհասկանաք, որ դեղորայքը օրհնություն է Աստծուց։ Նաեւ բժշկական միջամտությունները օրհնություն են Աստծուց։ Բայց մի սկզբունք կա։ Ես գիտեմ, որ երեխաների այս արհեստական միջամտությամբ ծնվող երեխաների այդ ամբողջ բժշկական գործընթացում կա մի վտանգավոր բան, որ քրիստոնյաների համար պետք է անընդունելի լինի, դա սպանությունն է, որովհետև բեղմնավորվում են շատ քանակի բջիջներ եւ հետո մնացածը ուղակի ոչնչացվում։ Մենք համարում ենք, որ կյանքը ոչ թե, ասենք, 3 շաբաթական սաղմի մեջ է եւ ոչ թե 8 շաբաթական, այլ բեղմնավորման պահից, երբ որ արդեն բջիջները սկսում են բազմանալ, այնտեղ կյանք կա։ Եվ այդ կյանքը սպանելը համարվում է մեղք։ Հիմա երբ որ ինձ գալիս են, ասում են, կարելի է արդյոք, ես ասում եմ, այո, եթե, չգիտեմ, այն մնացած բեղմնավորված բջիջները դուք չեք սպանելու, այո, ինչու ոչ։ Բայց ավելի լավ ճանապարհ կա, եւ ես հույս ունեմ, որ շուտով այդ կինը ինքը կվկայի դրա մասին, որ եկել էր ինձ նման, եւ այնպիսի հրաշալի գերբնական հրաշք եղավ, որ այդ կինը ընդհանրապես, ես չեմ ուզում իմ մանրամասների մեջ մտնել, ընդհանրապես ի վիճակի չէր անգամ արհեստական միջամտությամբ երեխա ունենալու, եւ ես առաջարկեցի իրեն, ասեցի, ուղղակի փորձիր ժամանակ վերցրու, որովհետև ինքը ուզում էր հենց սուրոգատ մայր բարձեր, ես ասեցի, ընդ որում դոնոր բջիջներով, որովհետև ի վիճակի չէր ընդհանրապես ունենալու, ես խորդ տվեցի ուղղակի շտկելու իր ընթացքը Աստծո հետ եւ աղոթելու, եւ 14 տարի երեխա չունենալուց հետո անհավանական բժիշկների, չգիտեմ, 5, եթե չեմ սխալվում, վիրահատություն էին արել, եւ արդեն հույս չկար ընդհանրապես 14 տարի երեխա չունենալուց հետո ընդամենը Աստծո հետ իր ընթացքը շտկելու ու աղոթելու պարագայում հիմա մեր քույրիկը հղի է, եւ մենք աղոթում ենք երեխայի առողջ ծնվելու համար, սա մեր եկեղեցու ներսում է։ Այնպես որ հույս ունեմ սկզբունքը ընկալեցի, չսպանելու սկզբունքը, իսկ բժշկական միջամտությունները եւ նոր տեխնոլոգիաները, կարծում եմ, Աստծուց կարող են օրհնություն լինել, հիշենք այս ամենի հետ մեկտեղ, որ կա ավելի լավ ճանապարհ։ Եվ ես խորդ հետվե ժամանակ վերցնի, և այդ ժամանակը պարկասյուն այս կույրիկի կյանքում անհավանական հրաշքի տեղ տվեց, և մենք ունենք այս ու հետ հրաշքը։ Հաջորդ հարցը Գուհարն է հարցնում, մեր եկեղեցու բերից կրկին
կարելի է մեր սիրելիներին, թոռներին, մեր երեխաներին սիրենք հետևյալ բառերով. Կյանքիդ մեռնեմ կամ էլ հենց Աստծուն այսպես դիմել։ Ճիշտ է արդյոք Աստծուն ասել կյանքիդ մեռնեմ, չգիտեմ, ինձ համար խորթ է իմ ականջին սա հնչում, եւ նաեւ երեխաներին։ Ես չեմ կարծում, թե դա մեղք է, որովհետեւ սա սիրելու կերպ է, բայց Պողոս Առաքյալը ասում է բաներ կան, որ մեղք չեն, բայց օգտակար չեն։ Հիմա լավ կլինի, որ դուք սովորացնեք երեխաներին, ով է մեռել իրենց կյանքի համար, որ իրենք ապրեն։ Եվ մեր այս արտահայտությունը, ցավը տանեմ, կյանքիդ մեռնեմ, չգիտեմ, այսպիսին չեմ ասի մեղք են սրանք, որովհետև կա այդպիսի ուղղություն քրիստոնեության մեջ, որ ասում է դու սխալ դավանություն ես անում, դա գալիս է քո գլխին, ես այդպես չեմ կարծում։ Ես չեմ կարծում, որ Աստված սպասում է մեր շուրթերից մի հատ սխալ բան դուրս գա ու ինքը մեզ պատժի դրա համար, այսպիսին չի Աստված։ Ես միևնույն ժամանակ ինչու՞ չսիրել հենց ճիշտ բառերով։ Ինչու մենք վերցնենք մեր սովորությունը եւ մեր սովորությունը հարմարացնենք Աստծո խոսքին։ Եկեք փոխենք մեր սխալ սովորությունները եւ հատկապես Աստծուն ասել կյանքիդ մեռնեմ։ Իհարկե Տերը կհասկանա, կժպտա, բայց կասի սպասում եմ, որ հասունանաս, որ ինձ ճիշտ սիրելու բառեր ասես։ Եվ նաեւ երեխաների ու թոռների հաջորդ հարցը մեր YouTube-յան էջից հարցեր են։ Ես տեսնեմ իմ պատրաստած հարցին դեռ շատ կա։ Այո, դա կանդրադառնանք երևի հաջորդ անգամ։ Ամեն դեպքում YouTube-յան հարցերին Արմինեն դուրս է գրել այս հարցերը, եւ մենք 10 րոպե մնացել կանդրադառնանք այդ հարցերին։ Տեսնեմ մեկնաբանություններում ինչեր ունենք։ Այո, ուրեմն հարց կա, աստվածաշնչյան դասերը կարող եք լսել թե ոչ։ Այո, բայց մենք մի սահմանափակում ունենք, եթե դուք որևէ այլ եկեղեցու անդամ եք, ձեր հոբի թույլտվությունը պիտի լինի, գրեք ինձ անձնական նամակով, իմ տվյալները ցանկացած տեսանյութի ներքևում կան, բացատրության բաժնում, եւ եթե որևէ եկեղեցու անդամ չեք կամ մեր եկեղեցու անդամ եք, սիրով մենք Zoom-ով հեռարձակում ենք այդ դասերը, իսկ եթե այլ եկեղեցու անդամ եք, անպայման ձեր հոբի օրհնությունը, մենք այս սկզբունքը ունենք, Տեր Իսուսի ոսկե կանոնը, ինչ որ ուզում ես մարդիկ քեզ անեն դու արա նրանց, ես շատ կուզեմ, որ մեր եկեղեցու անդամները որևէ այլ եկեղեցուց հոգևոր սնունդ ստանալուց առաջ ինձ տեղյակ պահեն եւ իմ օրհնությունը ստանան, այնպես որ ես պատկում եմ ձեր հովիվներին եւ առանց իրենց օրհնության եւ թույլտվության ոչ մեկին թույլ չեմ տա, որ մեր դասերին մասնակցի։ Իսկ եթե չունեք հոգևոր հովիվ, որևէ եկեղեցու անդամ չեք, կարող եք ինձ գրել եւ կարող եք մասնակցել մեր Zoom-ի եթերներին, այդ դասերը Zoom-ով հեռարձակվում են։ Հիմա մեր YouTube-յան հարցերին պատասխանենք։ Գիտենք, որ հրեա տղամարդը Սուրբ Գիրք կարդալուց եւ աղոթելուց գլուխը ծածկում է, ասեք ինչպես է Պողոսը հրեա լինելով ու կարծում եմ ինքն էլ գլուխը ծածկելով աղոթքեր անում Կորինթացիներին, ասում են, որ այրը գլուխը ծածկի, այրը պիտի չծածկեր, կինը պիտի ծածկեր, սա ավելի մշակութային թե հոգևոր գործոն է։ Այո, հրեա տղամարդիկ գլուխը ծածկած են աղոթում, եւ Պողոս Առաքյալը կարծում եմ, որ երբ որ խոսում է Կորինթացիներին այս թեմայի շուրջ, հատուկ պատգամ կա կնոջ գլուխը ծածկելու վերաբերյալ, այստեղ կարևորը գլխաշորը չի, եւ ընդհանրապես գլխաշոր բառը այնտեղ չկա, այնտեղ իշխանություն բառն է, եւ իշխանությունով գլուխը ծածկել, գուցե գլխաշորը Կորինթոսում խորուրդ էր իշխանությունով գլուխը ծածկելու, եւ տղամարդկանց էլ ասում է՝ մի ծածկեք ձեր գլուխը, բայց ինքը ծածկում էր եւ հրեաները իրենք ծածկում էին, եւ սա
Ընդհանրապես, որ կարդում եք, ընտեր գրած է շուք լինի գլխի վրա, շուքի վրա աստվածաշունչ, եթե նայեք, աստղանիշ է գրած և տակը գրած է իշխանություն։ Այսինքն այստեղ ավելի շատ իշխանության մասին է խոսքը։ Եվ գլխաշորը չի, որ մեզ աստծու առաջ ընդունելի է դարձնում։ Եթե կինը իր ամուսնու իշխանության տակ չի, ուզում է 10 հատ գլխաշոր դնի իր գլխին, ինքը ծածկված չի։ Եթե չի ընդունում իր ամուսնը որպես իր գլուխ, ինքը ծածկված չի։ Եվ միևնույն ժամանակ ամուսինը չպիտի ծածկված լինի կնոջ իշխանությամբ։ Եվ չպիտի լինի իր կնոջ իշխանության տակ։ Կան այդպիսի ընտանիքներ ցավոք սրտի, որտեղ կինն է իշխում ամուսնու վրա, եւ տվյալ տղամարդը, որ կանգնում է աստծո առաջ աղոթքի, անընդունելի է աստծուն, որտեղ ինքը կնոջ ծածկուցի տակ է, քան որ աստված հակառակ կարգն է դրել։ Ահա, կարծում եմ, ծածկել գլուխը ծածկելու վերաբերյալ, եթե մենք հասկանանք, որ գլխաշորի մասին չի խոսք այլ իշխանության, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Հաջորդ հարցը արդեն պատասխանել եմ, մեր Բելգիայից ոսե քրոջ հարցներ, որ առաջ անցա ու պատասխանեցի։ Մյուս հարցը, կան հավատացյալներ, որ մերժում են աստվածաբանական կրթությունը և ասում են, որ պիտի Սուրբ Հոգին բացի գիրքը։ Կասեք, ինչ կարևորություն ունի կրթված հոգևոր ուսուցչի դերը եկեղեցում։ Ես կարծում եմ, որ նման մարդիկ մոլորության մեջ են, որովհետև ուսուցչի պաշտոնը եկեղեցու 5 կարևորագույն պաշտոններից մեկն է։ Եփեսացի 4-րդ գլխում կարագրվում է առաքյալ պաշտոնը, մարգարե պաշտոնը, ավետարանիչ պաշտոնը, հովիվ պաշտոնը և ուսուցիչ պաշտոնը։ Եվ ուսուցչի ծառայությունը Ակյուղասը և Պրիսկիլան հրաշալի կերպով կատարում էին այս ծառայությունը, Ապողոսի մասին է խոսվում։ Մենք կարծես կորցրել ենք ուսուցչի պաշտոնը եկեղեցում և ուսուցչի դերակատարումը։ Ես իմ կոչումով, իմ պարգևով ուսուցիչ եմ և փորձում եմ, այլ նաև այս ծառայությունը ինքը կրթություն է փոխանցում, և մեր Երևանի այդ աստվածաշնչյան դպրոցը կրթություն է փոխանցում, ես ինքս սովորել եմ և միշտ սովորում եմ, և այս հարցերին էլ, որ պատասխանում եմ, ես ուսումնասիրում եմ պատասխանները, փոխանցում եմ ձեզ, սա ուսուցչի պաշտոնն է։ Հիմա աստվածաշնչում գրված է, որ իրոջ ժողովուրդը վայրենանում է, կամ այլ թարգմանության մեջ կործանվում է գիտություն չունենալու պատճառով։ Եթե դու մերժում ես կրթությունը, ասում ես Սուրբ Հոգին ինձ կբացի, մենք այս ժամանակաշրջանը ունեցել ենք եկեղեցում, և եկեղեցին ընկել էր մոլորության մեջ։ Օրինակ, նման մոլորություն, այսպես չեմ ուզում ասել եկեղեցու անունը, բայց որովհետև իրանք շատ հարգում եմ այդ եկեղեցուն, շատ լավ հիմք ա դրել սրբության կյանքի այդ եկեղեցին, բայց միևնույն ժամանակ Սուրբ Հոգին մեկին մի բան էր բացում, են մյուսին դրա հակառակն էր բացում, մենք հասկանում ենք, որ Սուրբ Հոգին չէր դա բացում, որովհետև Սուրբ Հոգին չի կարա ինքը իրան հակասի։ Դրա համար, որպիսի Սուրբ Հոգին քեզ չբացի մի բան քո կողքինին մեկ ուրիշ բան, կա ուսուցչի պաշտոնը, որ ուսուցիչը վերցնում այդ բացատրում է քեզ գիրքը այնպես, որ հանկարծ այլ հոգի չգա քո կյանքում Սուրբ Հոգու տեղ ու բացատրի բաներ, որոնք հակասում են աստվածաշնչին։ Սա ուսուցչի պաշտոնն է, և նրանք, ովքեր մերժում են կրթվելը, ասում են, մեզ պետք չի կրթությունը, մենք հոգին ունենք, իրանք շատ հանգիստ մոլորվելու են, որովհետև աստվածաշունչը ասում է, ամեն հոգու մի հավատացեք, քննեք հոգիները։ Իսկ ինչպես պիտի քննես? Պիտի քննես Աստծո խոսքով։ Իսկ եթե դու Աստծո խոսքի կրթությունը չես ստացել, դու մերժում ես այն պաշտոնը, որ Տեր Հիսուսն ա դրել եկեղեցում, որ կոչվում ա ուսուցչի պաշտոն և ուսուցչի ծառայություն։ Դու մերժում ես մարդ ուսուցչին, ասելով Սուրբ Հոգին այն ուսուցիչը, դու մերժում ես Քրիստոսին։ Կներեք, որ սա այսպես եմ ասում, բայց իրապես այդպես ա։ Որտեղ մարդիկ կան, օրինակ, մերժում են հովի պաշտոն, ասում են, մեզ հոգևոր առաջնորդ պետք չի, Հիսուսն է իմ հովիվ։ Ես միշտ ասում եմ, այս մարդիկ մերժում են Հիսուսին, որովհետև Հիսուսն ա դրել հովիվ պաշտոնը, մարդ հովիվ ունենալու պահանջը Տեր Հիսուսն ա դրել, եթե դու ուզում ես հոգևոր կյանքում աճես։ Հիմա
Մարդ հորդին մերժելով դու Հիսուսին ես մերժում, այդ պաշտոնը դնողին ես մերժում, այդ կարգը դնողին ես մերժում։ Այս հարցում նույնն է ուսուցչի առում։ Բոլոր նրանք, ովքեր ուսուցչական ծառայությունը եկեղեցում մերժում են, ուսուցիչներին չեն մերժում։ Մերժում են ուսուցիչների պաշտոնը կարգողին, Տեր Հիսուսին են մերժում։ Եթե առաջի դեպքում ասում են Հիսուսն է մեր հովիվը, հիմա էլ ասում են Սուրբ Հոգին է մեր ուսուցիչը, մենք մարդ ուսուցչի կարիք չունենք։ Խնդրեմ, բոլորին խորհուրդ կտամ կարդալ Եփեսացիներ 4 գլխի 11-րդ խոսքը։ 9-ից մինչև 20 խոսք։ Ընթերցեք և կտեսնեք Աստծո հոգատարությունը այս ծառայությունների միջոցով, առանց գիտության ժողովուրդը կործանվում է, և ուսուցիչների հանձնարարությունն է այս գիտությունը հասանելի կերպով փոխանցել հավատացյալներին։ Հաջորդ հարցը՝ Մատթեոսի 25:26, Մատթեոսի 5-րդ գլուխ 25:26 խոսքերը. «Փութով հաշտվիր քո հակառակորդի հետ, քանի դեռ նրա հետ ճանապարհին ես, գուցե նա քեզ դատավորին հանձնի, իսկ դատավորը դարչին, և դու բանտվես»։ Ճշմարիտ ասում եմ քեզ, այնտեղից դուրս չես գա, մինչև վերջին լուման չվճարես։ Եթե ես որոշել եմ ներողություն խնդրել իմ սկեսուից և սկեսրայից և դավանելով, որ նրանք էլ ներեն ու փրկվեն, բայց չեմ գնացել ու խոսել նրանց հետ, նրանք էլ մահացել են, ես աղոթել եմ նրանց փրկության համար, դա կարող է զրկել ինձ հափշտակությունից»։ Ես այստեղ ինձ ես հարցը հիշեցնում, որ ես պիտի պատգամ պատրաստեմ դավանելու, հռչակելու և խոստովանելու մասին։ Առաջիկայում ամենայն հավանականությամբ կիրակնօրյա պատգամներից մեկը այս թեմայով կլինի։ Հիմա ես ներերություն եմ խնդրել իմ սկեսուրից և դավանել, որ նրանք ներեն ու փրկվեն։ Դավանել չի կարելի ուրիշի որոշումը դավանել։ Ես դավանում եմ, որ մեր երկրի ղեկավարները պիտի ապաշխարեն։ Դա սխալ նախադասություն է։ Չգնամ այս հարցի խորությունների մեջ, ուղղակի ասեմ, դավանելը ուրիշ բան է, և սպասեք պատգամին, ավելի մանրամասը կբացատրեմ։ Հիմա հասկանում եմ հարցը, որոշել եմ ներողություն խնդրել, չեմ գնացել, չեմ խոսել, նրանք մահացել են, աղոթել եմ նրանց փրկության համար, արդյոք ինձ կներվի դա, սխալ եմ եղել իրանց հանդեպ, ես ներողություն չեմ խնդրել։ Այո, կներվի, ճիշտ կլիներ, որ գնայիք, խոսեիք, բայց եթե դու ձեր սրտում ապաշխարել եք, ապաշխարելը հետևյալն է, եթե ինձ շանս լիներ կրկին նման իրավիճակում հայտնվելու, ես ինձ այլ կերպ կպահեի, քո կամքի պես կպահեի, Տեր, որ Աստված տեսնում է այս որոշումը, սա կոչվում է ապաշխարություն, և եթե ապաշխարում ես Աստված ներում, անգամ եթե այն մարդը, որ քեզ պիտի ներեր, այլևս չի ապրում այս երկրի վրա, Աստված քեզ ներում է, եթե դու փոխվել ես, եթե դու որոշում ես կայացրել, զղջացել ես քո արածի համար և որոշում ես կայացրել, որ այլևս նմանատիպ իրավիճակում նման կերպով չես վարվել, Աստված ներում է։ Եվս մեկ հարցի պատասխանեմ և մնացածը կթողնենք հաջորդ անգամ։ Եկեք այս հարցը, այս հարցը մի հարց է, որը ես չեմ, քանի որ մի փոքր նուրբ թեմաներին է անդրադառնում, ես այս հարցին պատասխանելուց հետո կջնջեմ, որովհետև շատ անձնական բաներ կան այստեղ, անգամ չեմ կարդա, այլ կբացատրեմ հարցը։ Նկարագրվում է կնոջ կյանքը ու մամուսինը, այսպես Հայաստանում շատ կան այդպիսի կանայք, որոնց ամուսինները տարվա մեծամասնությունը անցկացնում են արտերկրում, հիմնականում Ռուսաստանում, և գալիս են ձմեռվա ամիսներին, մինչև նոր աշխատանքը կբացվի, և տարիներ շարունակ, ասենք 10 ամիս ապրում են Ռուսաստանում, 2 ամիս Հայաստանում։ Հիմա տվյալ հարցը վերաբերվում է սեռական կյանքին, և կինը հավատացյալ է, ամուսինը անհավատ,
Եվ ամուսինը կարծես մանիպուլյացիայի ենթարկում կնոջը անգամ այս հարցում։ Այսինքն իր ամուսնական պարտքը չի կատարվում անգամ այդ երկու ամսվա ընթացքում։ Հիմա հարցը կարդամ, հիշեմ, անգամ նվաստացնում է կնոջը, ինչպես կարող է առհասարակ մարդը պայքարել նման իրավիճակի դեմ։ Շատ դժվար հարց է սա, որովհետև այդ ցանկությունները, որոնք դրված են տղամարդու և կնոջ մեջ, սրանք Աստծու կողմից դրված ցանկություններ են, և ցավոք սրտի երբեմն զույգերից ոմանք փորձում են սեռական կյանքը դարձնել դիմացինին իշխելու և մանիպուլյացիայի ենթարկելու միջոց։ Դրա մասին Պողոս առաքյալը խոսում է, ասում է առաջին Կորինթացից 7-րդ գլխում, ասում է իրար մի զրկեք, այո, քո կնոջ համար, ասում է, քո մարմնի վրա իշխանություն ունեցողը տղամարդն է, և տղամարդու համար, ասում է, կինն է, սա նշանակում է, որ ցանկացած մեկի ցանկության պարագայում, իհարկե այնտեղ սահմանափակումներ էլ կան, բայց ընդհանրապես դու չպիտի զրկես քո ամուսնուն կամ քո կնոջը։ Եվ սա, չգիտեմ, հին հայկական սովորույթ է, որ անգամ տարիքով ավելի փորձառու կանայք սովորեցնում են, թե ինչպես կինը կարող է սեռական կյանքով մանիպուլյացիայի ենթարկել ամուսնուն, և նաև այս դեպքում ամուսինը կնոջը, ինչպես պայքարել սրա դեմ։ Դա խնդիրը շատ ցավոտ է, խնդիրը համատարած է, և ես հատուկ ուզեցա այս հարցին անդրադառնալ, որովհետև կարծես հոգևոր աշխարհում էլ այս հարցի շուրջ խոսելը տաբու է, տաբուն գիտեք մի բան, որ արգելված է, և այս տաբուն ես այսօր որոշեցի քանդեմ և խոսեմ այս թեմայի մասին։ Նախ մեղք է իրար զրկել, Աստծո խոսքին հակառակ։ Եթե դու ամուսնանում ես, դու պարտավորվում ես Աստծո առաջ, պարտավորվում ես, որ սեռական կյանքը չդարձնես մանիպուլյացիայի միջոց, այ քեզ խելոք կպահես, այ իմ ուզածով կանես, իմ ինձ համար հարմար որոշումներ կընդունես, նոր ես քեզ թույլ կտամ քո ինչ որ քեզ հասանելի ունենաս։ Սա մեղք է, սա կախարդություն է, և երբեք ու երբեք չմտնեք այս կախարդության մեջ։ Եթե կին ես և քո ամուսինը ունի ցանկություն, դու պիտի հնազանդվես, եթե ամուսին ես և քո կինը ունի ցանկություն, դու պիտի համաձայնվես, և մնացածը չարից է։ Հիմա եթե մարդը հավատացյալ չի, հետն էլ խոպան է գնում, հետն էլ ապրում է 10 ամիս այնտեղ, արդեն հասկանում ենք տարիներ շարունակ, եթե տարվա մեծ մասը այնտեղ է, բնականաբար ունի իր ընտանիքը կամ անկանոն սեռական կյանքով ապրում, և մի հատ էլ գալիս է, արդեն սիրտն էլ կապված չի կնոջ հետ, ու այդպիսի դրսևորումներ է ունենում, ինչ անի հավատացյալ կինը։ Որքան էլ որ այդ ցանկությունները Աստծո կողմից են դրված, ես հավատում եմ, որ Տեր Հիսուսի փորձություններից առաջինը անապատի փորձության մասին է խոսքը, և որ Սատանան համոզում էր, ասում էր, եթե Աստծո որդի ես, այս քարերին ասաթող հաց դառնան, 40-օրյա ծոմապահությունից հետո սով, այսինքն նույն մարմնի ցանկությունն է, բայց այլ դրսևորումով, իմիջիայլոց սովի այդ վիճակը պակաս զորեղ չի մարդու մեջ, քան ասենք սեռական սովը, սեռական քաղցը, Տեր Հիսուսը տալիս է բանալին, Սատանային
պատասխանելով ասում է ոչ միայն հացով կապի մարդ, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս Աստծո շուրթերից, եւ հասկանում ենք, որ ոչ թե Աստծո խոսքը գալիս է ու քո սովն է հագեցնում, այլ Աստծո խոսքը կարա մի բան փոխանցի քեզ, որ քո իրավիճակում այդ մարմնական ցանկությունների չբավարարված լինելու պարագայում, օրինական ցանկությունների չբավարարված լինելու պարագայում, ոչ թե մեղքի, դու կարող ես ունենալ խաղաղության վիճակ, եւ սա բժշկության պես մի հրաշք է։ Ես հավատում եմ սրան, սա բժշկության պես մի հրաշք է, մտերմացեք Աստծո հետ, աղոթեք ձեր ամուսնու համար, աղոթեք, որ նա ապաշխարե, աղոթեք, որ մեղքից հեռու մնա, աղոթեք, որ այդ կախարդության մանիպուլյացիայի մեղքից ազատվի։ Իհարկե Աստված նաև շնության պարագայում թույլատրում է ամուսնալուծությունը, բայց չի խրախուսում ամուսնալուծությունը, այլ թույլատրում է նաև ամուսնալուծությունը, բայց շատ քույրեր կան, որ նման պարագայում ամուսնալուծվելու փոխարեն ավելի, այսպես, անկոտրում կերպով լծվում են իրենց ամուսինների ապաշխարության գործին և աղոթում են դրա համար, խնդրում են Տիրոջից, և կան շատ վկայություններ, որ նման ամուսինները ապաշխարում են։ Այնպես որ ես խորհուրդ եմ տալիս պայքարել, խորհուրդ եմ տալիս մանիպուլյացիաներին չենթարկվել, Տիրոջից զորություն խնդրել, որ այդ դժվարին իրավիճակում իր խոսքը, իր հետ մտերմությունը գա ու խաղաղություն բերի քո մարմնին, խաղաղություն բերի քո ներաշխարհին, եւ այդ խաղաղության մեջ նաեւ պայքար ամուսնուն մեղքից հետ պահելու համար եւ ամուսնու ապաշխարության համար։ Լուծումը միայն ապաշխարությունն է, Տիրոջը հանդիպելը, եւ Տիրոջը մտերմանալը, Տիրոջ խոսքով, Տիրոջը ծառայելու մեջ քո բավականությունը գտնելը կարող է լուծում լինել։ Եվ ես շատ վկայություններ ունեմ իմ շրջապատում, որ ամուսին չունեցող կամ կին չունեցող տղամարդիկ, ամուսին չունեցող կանայք այս խնդրին բախվում են, եւ Տիրոջ զորությամբ կարողանում են հաղթահարել, ոչ թե փոխհատուցվում ա դա, այլ Աստծո զորությունը կարծես բժշկություն ա բերում մարմնին եւ խաղաղություն ա տալիս։ Ես հավատում եմ սրան, եւ ուզում եի այս մասին խոսել, գիտեմ, որ շատերի համար բժշկություն կլինի սա, Տիրոջ մեջ կա նաև այս խնդրությունը, և հարցը Աստծո հետ մտերմանալն է, նրա կամքի մեջ լինելը և նրան ծառայելը։ Ծառայության պտուղները, Աստծո խոսքին հնազանդվելու, Աստծո կամքին հնազանդվելու պտուղները այնքան բավականություն ու երջանկություն, ուրախություն ու խաղաղություն են մեզ տալիս, որ մնացած բացերը փոխհատուցվում են։ Դժվար է, բայց իմ կարծիքով ելքը սա է։ Բարև Աստծուն սիրելիներ, մնացած հարցերին կանդրադառնամ հաջորդ անգամ, և առաջարկում եմ աղոթել և ավատել այսօրվա ծառայությունը։ Գոհանում ենք քեզանից։ Շնորհակալ եմ այս երկու ժամի համար և քո բոլոր զավակների համար, որոնք սիրում են քեզ և սիրում են քո խոսքը և սիրում են քո կամքը։ Խնդրում եմ Տեր, հատուկ այս քույրիկի համար եմ խնդրում, և նաև մնացած բոլոր այս ծառայությունը լսողների համար, որ դու մեր բոլորի տկարությունների մեջ, մեր բոլորի դժվարությունների մեջ մեզ օգնես Տեր։ Շատ ժամանակ մենք չենք տեսնում ելքը, բայց քո խոսքը լուսավորում է ամեն ճանապարհ, և խնդրում եմ քո հոգին առաջնորդի մեզանից յուրաքանչյուրին, և քո հոգին մեզ հանդիմանի մեղքի համար, քո հոգին մեզ խրատի քո խոսքի մեջ, կենթանացնի մեզ համար քո խոսքերը, որպեսզի մենք այս գիտելիքը, որ ընդունում ենք, միայն գիտելիք չունենանք, այլ դա մեր կյանքը դառնա։ Շնորհակալ եմ Տեր, օրհնում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով այս հրաշալի մարդկանց, և խնդրում եմ քո խաղաղությունը մեզանից յուրաքանչյուրի հետ լինի։ Քեզ էլ լինի փառք, պատիվ ու մեծարանք։ Աղոթում ու խնդրում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Աստված օրհնի յուրաքանչյուրիդ, հաջողություն։